Այս ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կարելենք Ղրիմի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Ղրիմի և հերոսական քաղաք Սևաստոպոլի աշխարհազորայինների միացյալ գնդի հրամանատար, հայտնի լեգենդար հրամանատար Սամվել Մարտոյանին. Բարև ձեզ, պարոն Մարտոյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրն կալելու համար. Ես եմ շնորհակալ, հարգելի սիրելի հայրենակիցներ. Պարոն Մարտոյան, դուք գալիս եք Թեշկետից, գիտեք, հա, առավել շատ մանրամասների եք տեղյակ, թե ինչ է կատարվում ռուս-ուկրաինական ճակատում, ինչ իրավիճակ է այնտեղ իրականում, ինչ առաջխաղացում ունի ռուսական բանակը և ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը, հա, արդյոք մոտ է հանգուցալուծումը? Սկսեմ նրանից, որ այս ճակատումը ես կանվանեի ոչ թե ռուս-ուկրաինական, այլ ռուս արևմտյան այս Աբիջինոնի միացյալ խմբավորման երկրների դեմ պայքարի ճակատ, քանի որ այս ամբողջ շարժումը սկսվել է դեր 14 թվականից, երբ խմբավորված արևմուտքը սկսեց Ռուսաստանի Դաշնության սահմաններին ավելի ու ավելի մոտեցնել իր սահմանները, իրեն ենթարկվող երկրները, պայմանավորվածության ոչ համաձայն, քանի որ պայմանավորվածությունը եղել է Ռուսաստանի Դաշնության և ՆԱՏՕ-ի անդամ երկրների մեջ, որ չպետք է տեղադրեն սպառազինություն և չպետք է զինեն երկրները, որոնք հանդիսանում են հարևան երկրները Ռուսաստանի Դաշնության հետ, այդ ամբողջին դեմ արևմուտքը սկսեց Ուկրաինայում անել այն, ինչ արել էր Իրաքում, Լիբանանում, Սիրիայում, Սուդանում, Վրաստանում, մյուս երկրներում, որտեղ հետևանքները մենք տեսանք, ինչպես ամբողջ ժողովրդին կոտորեցին, ինչպես ավերվածություններ եղավ, հետո լքեցին այդ տարածքները, թողնելով այդ մարդկանց, այդ ժողովրդին իրենց բախտի կմահաճությանը, ինչպես ասում է։ Ինչ մնում է իմ տեսլականը այդ պատերազմի առաջխաղացումների կամ և վերջնակետի հանգուցալուծման մասին, նու ասեմ ձեզ, որ Ռուսաստանի Դաշնությունը, եթե անգամ օգտագործում է հեռահար հրթիռներ և մյուս տեսակի զինատեսակներ, ապա դրանք օգտագործում է միայն ոչնչացնելու նպատակով Ուկրաինայի և արևմուտքի կողմից ստեղծվող զինանոցների, հոսանքի, մատակարարման աղբյուրների, այսինքն ստրուկտուրային օբյեկտների, դա արվում է քիրուրգական ճշգրտությամբ, այսինքն 200,000 բաստված հրթիռներից քաղաքացիական բնակչության զոհվածների տոկոսը գալիս է 0.0, քանի երրորդական, որովհետև հաշվարկը ճիշտ է, ճշգրիտ է և դրա համար հակառակ կողմը, որը օգտագործում է նույնպես հայմերս տեսակի հեռահար հրթիռներ և դրոններ, առանց խղճի, մարդկային կյանքեր խնայել, դա առանց խղճի խայտ զգալու օգտագործում են քաղաքացիական բնակչության դեմ, դա սկսել են 14 թվականից, երբ Ուկրաինայի Դոնեցկի հանրապետությունը, Լուգանսկի հանրապետությունը որոշեցին առանձնանալ, չթողնել որպես իրենց տարածք ներթափանցեն այսպես կոչված սորոսական որևէ մի միկրոբային այդ էլեմենտները, որի հետևանքով ստացան թե օդային, թե սուղապոտ ցամաքային
արտիլերիայի հարվածներ եւ հետեւանքը օրական զոհեր, երեխաներ, կանայք, ծերեր առանց խտրականության։ Երբ առաջին անգամ ես 14 թվականին գնացի Դոնեցկ, իմ կազմակերպության մի որոշ խմբականակիների հետ օգնելու մեր տղաներին այնտեղ մարտնչելու այդ հիվանդության դեմ, որը կոչվում է ֆաշիզմ, վարիզբունի մաստով, հիմա արդեն էլ չեն իրանք ամաչում, իրոք սվաստիկաներով, իրոք իրենց զրահատեխնիկաների վրա արդեն իսկ նեմեցական ֆաշիստական խաչերն են նկարում, իրենց մարմնների վրա դաշվածքները Հիտլերի նկարը, ֆաշիստական Գերմանիայի սվաստիկաները, այսինքն բացահայտ խաղակներ, բացահայտ արդեն ասում են, որ այո, այո, մենք համակրում ենք իդեոլոգիային ֆաշիստական, դրա համար էլ սպեցիալնավային օպերացիա, որը կոչվում է Ռուսաստանի դաշնությունում, հենց կոչվում է դենացիֆիկացիա, դեմիլիտարիզացիա Ուկրաինայի, այսինքն վերացնել այդ ֆաշիզմը, որը ներտապանցել ու սղոսկել է այդ գեղեցիկ երկրի շատ բարի բարեհամբույր ժողովրդի մեջ իր ցավս ինձ։ Պարոն Մարտոյան, արդեն 1 տարուց ավել է, ինչ ընթանում է այդ արճակատումը, և բնականաբար երկուստեք զինված ուժերը մաշում են, հա, ի վերջո ինչքան կտևի ըստ ձեզ ձեր կանխատեսումներով, որքան կտևի այս արճակատումը, և խնդրեի հստակ անդրադառնալ, թե ինչ հանգուցալուցում եք տեսնում։ Կոնկրետ ես ասեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների ոչ մեկ ներկայացուցիչ այդ թեմային շոշափելուց, անդրադառնալուց ասում են, պայքարը պիտի լինի մինչև վերջին ուկրաինացին։ Հա, այսինքն այդ իրավիճակի հանգուցալուծումը կլինի միայն այն դեպքում, երբ Ամերիկան եւ Արևմուտքի մյուս երկրների պոլիտիկի ղեկավարությունը, քաղաքական ղեկավարությունը վերջտա իրենց սնուսմանը ուկրաինական այդ պատերազմին, վերջտա իրենց նպատակներին, որ Ռուսաստանը գրավելու, ջլատելու, մասնատելու, հա, այդ նկատառումներին, այդ ժամանակ կլինի վերջը այդ իրադարձությանը։ Հակառակ դեպքում գալիս է ֆինանսավորում, ֆինանսավորումը բաժանվում է, հետո բացեմ ձեզ փակագծեր, բաժանվում է հետևյալ մասի, դրա 45%-ը ներմուծված գումարների, 45%-ը տրվում է նրա համար, որպեսի Ուկրաինան հետ վերադարձնի իրեն տրամադրված զենքերի զինամթերքի գումարները, 10%-ը թույլատրում են Զելենսկուն իր անձնական գրպանը դնելու, այսինքն ատկատ կոչված փաստը, 10%-ը ատկատ գնում է այն երկրին, ով տրամադրում է այդ, այնտեղ մեր հասարակ լեզվով ասած, տակը մնում է 35%, այդ 35%-ը բաժանվում է, ուրեմն վիրավորների, զոհվածների ընտանիքներին տրամադրելու, պիար իրենց, հա, ծրագրերը կազմակերպելու, և մի փոքր չնչին 7-10% մնում է երկիրը իբր վերականգնելու, չհասկանալով, նույնիսկ ենթագիտակցորեն չպատկերացնելով, որ այդ ամբողջ ներմուծված գումարները պետք է իրենք հետ վերադարձնեն։ Պարոն Մարտոյան, մենք տեսնում ենք, որ նաև արճակատող կողմը ըստ էության նաև նկարտումներ ունի կոնկրետ Ղրիմի ուղությամբ, և դրա մասին բացահայտ են խոսում, ինչ հետևանքներ է թողել, հա, այս արճակատումը Ղրիմի վրա ինչ այս պահը։ Նո, հիմա էլ են լինում ոտնձգություններ, ասենք հնարավոր հակաօդային ուժերը իզոլուչ են, ասենք 15 մետր հողից 15 մետր
ցամաքից 15 մետր բարձության վրա թռչող ինչ որ թռչող սարքերի ֆիքսելու։ Դրա ի շնորհիվ դրան չնայած ոչինչ ասում են բոլորը, ի շնորհիվ դրան գալիս են, ասենք ամիսը մի անգամ բռնում ենք բեսպիլոտնիկներ, հա։ Դա նույնիսկ մի երկու անգամ էս մեկ տարուց ավել է, մի երկու անգամ եղել են, որ եկել են ոչ թե ինչ որ հասցեավորված, այլ անկապ կարող են գնել դաշտում։ Ես նկատի ունեի պարոն Մարտյան, հարգելի պարոն Մարտյան, նկատի ունեի կոնկրետ ղրիմի վրա հարձակում պլանավորվում է ըստ ձեզ, թե ոչ, եւ ինչ է սպասվելու այդ ինչ սցենար եք ակնկալում այդ դեպքում։ Ես հենց հերվից եկա, որ ոտնձգություններ լինում են, բայց անգամ եթե Աստված մի հարցի հիմիկո այսօրվա պայմաններում ղրիմը մնա մենակ, իզորույ է հակադարձելու յուրաքանչյուր հարցակում, իմ նկատամբ դա կեղնի ծովային, կեղնի ցամաքային, օդային, յուրաքանչյուր ղրիմի հանրապետությամբ տեղադրված են այս 500 տեսակի հակաօդային համակարգերը, ղրիմում տեղադրված են երկու տեսակի հերահար հրթիռները, բալիստիկ հրթիռները, որոնց հերազարկը կազմում է 12,000 կիլոմետր։ Այսինքն ղրիմը նույնիսկ իր տեղից կարող է պատերազմել թե Մեծ Բրիտանիայի, թե մյուս այլ ավելի խոշոր արևմուտքի երկրների հետ։ Ու եթե դա ոտնձգություն անեն ու անցնեն այդ կարմիր գիծը, հա, ղրիմի վրա ինչ որ ոտնձգության արդեն բացահայտ ոտնձգության պահը, ապա կստանան շատ անգամ ավելի հզոր հակահարված, եւ ձեզ հավաստիացնում եմ, որ այսօրվա դրությամբ Ռուսաստանի Դաշնությունը չի օգտագործել իր վտանգավոր զենքերի, սկսած միջին եւ բարձր վտանգավոր զինատեսակների ամբողջ արսենալը չի օգտագործել։ Աստված մի արասցե, եթե սկսի օգտագործել այն տեսակի զինատեսակները, որոնցով փորձում են վախեցնել Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, մյուս քաղաքական ղեկավարությունը, ասելով, որ Ուկրաինային կտրամադրեն կեղտոտ յադրնի բայգալով միջուկային բայգալովկաներով հրթիռներ։ Պարոն Մարտյան, ակնհայտ է, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, սա առավել շատ արևմուտք Ռուսաստան, հա, արճակատում է, եւ ըստ էության արևմուտքը մենք տեսնում ենք, որ պատերազմում է Ռուսաստանի դեմ ոչ միայն, հա, ռազմաճակատում, այլև սոցիալական, տնտեսական առումով մենք տեսնում ենք, որ բազմաթիվ սանկցիաներ են կիրառվում, ինչպես է Ռուսաստանի Դաշնությունը դիմակայում այդ սանկցիաներին, անդրադառնանք նաև սոցիալ-տնտեսական իրավիճակին, ինչպես եք դիմակայում։ Ես ձեզ ասեմ, որ դա միայն մի կողմից է, որ բացասական է անդրադառնում, իհարկե, այսօր պայմաններում միանգամից հնարավոր չէ կատարել իմպորտազամիշենի, այսինքն այն ինչ ստացել են թեթև արդյունաբերությունը, ծանր արտադրումը, մեքենաշինությունը, մյուս ճյուղավորումները արդյունաբերության, ստացել են դետալներ, շարժիչներ, մյուս ռասխոլնիկներ երկրներից, ամբողջությամբ այսօր գնում է պերիֆարմատիզացիա промышленности, հա, ձևափոխումը, որը պետք է կայանա սուղ ժամանակաշրջան, մեկ տարի, երկու տարի տարվա ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը ստացել է պարտավորություն ղեկավարության կողմից, անձամբ պրեզիդենտի կողմից, Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի կողմից, շուտ վերափոխել և ստեղծել սեփականը,
Mi կողմից վատ էր, մնացած բոլոր 99 կողմերից լավ, որովհետև ինչպես սովետական միություններ, անկախ սուվերենի իր կաղապարների մեջ այնպես էլ պետք է մենք հաշտվենք այն մտքի հետ, որ ի վերջո պետք է ունենանք Ռուսաստանի Հանրապետությունը պետք է ունենա իր բոլոր սեփական միջոցները իր այսինքն այս ճակատում եւս կարողանում են կարողանում է Ռուսաստանը դիմակայել զուգահեռաբար եւ պատերազմել եւ պայքարել սոցիալ-տնտեսական, հա, պատերազմի դեմ։ Համենայն դեպս թոշակավորների թոշակները ոչ թե պակասում են, ավելանում են սոցիալ-տնտեսական ուղղությամբ անչափահասների մյուս-մյուս դրամադրվող ֆինանսավորումը ավելանում է իր դրույքաչափերով վիրավորների, ովքեր պատերազմում են, տրամադրում է ամսական մոտավորապես 200 000 ռուբլի աշխատավարձ։ Պարոն Մարտոյան, մենք տեսանք, որ ռուս-ուկրաինական հակամարտությունը հասավ Հագայի միջազգային դատարան, որտեղ որ Հագայի միջազգային դատարանը Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ճանաչեց որպես ռազմական հանցագործ և միջազգային հետախուզում հայտարարեց։ Սրան ինչպես են վերաբերվում Ռուսաստանի Դաշնությունում Հագայի դատարանի որոշմանը։ Շատ յումորիստիկ է, որովհետև լսեք, Ռուսաստանի Դաշնությունը կազմում է մայր ցամաքի 1/5 մասը, հա, մեզ պետք չի ոչ միտեղ մենք գնանք հանգստանալու, մեզ պետք չի ոչ միտեղ մենք գնանք էքսկուրսիայի, չգիտեմ ինչի, եթե որը մեկին ձեռք չի տալիս Ռուսաստանի կամ Ռուսաստանի Դաշնության քաղաքական ղեկավարության գործունեությունը, ուղղակի իրենք կարող են վերցնել սառը ջուր, շփվել, լվացվել ու հանգստանալ։ Իսկ Հագայի դատարան իրենց ինչ է ներկայացնում։ Նույնը ես կարող եմ ստեղծել Ղրիմի Հանրապետության դատարան և դատապարտել թե Զելենսկուն կոմեդիանտին, որը մի 7-8 տարի առաջ Պուտինին դիմելուց ամաչելով, աչքերը կախկցելով էր այդ անունը, մի արդեն գեշ անեկդոտների նման թևավորվել է, այդ էլ կանցնի, հավատացեք, այդ էլ կանցնի, այս բոլոր արևմտյան ղեկավարներն էլ կանցնեն, արդեն եթե նկատել եք ամբողջ աշխարհում եք վրդովմունքներ, պրոցեսներ և Ֆրանսիայում, Իսրայելում, մյուս երկրներում։ Պարոն Մարտոյան, տեսեք, դուք նշեցիք, որ Ռուսաստանում հումորով են վերաբերվում առնվազն Հագայի դատարանի որոշմանը, իսկ տեսեք, Հայաստանի Հանրապետությունում, հենց Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը ըստեղությամբ հաստեց, որ Հագայի դատարանի հռոմի ստատուտը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, իսկ իշխանականներն էլ նշում են, որ դա անում են ոչ թե Ռուսաստանի դեմ, այլ որ որպեսզի հետագայում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ռազմական հանցագործությունները հասնեն Հագայի դատարան։ Իմ խոսքերով կասեմ, ողբան վիճակներս, եթե պետք է մենք հույսներս դնենք Հագայի դատարանի վրա, որ որպեսզի Ալիևին դատապարտեն, իսկ ինչ եք կարծում, կլինի դա, չի լինի, հավատացեք, չի լինի, որովհետև Հագայի դատարանը ունի Թուրքիայի նման սպոնսոր, հա, ՆԱՏՕ-ի անդամ, Թուրքիայի նման, որը կազմում է ՆԱՏՕ-ի առաջին բանակը իր, հա, հաշվարկով։ Իսկ թե ինչ է կոնստիտուցիոնի Սահմանադրական դատարանը հաստատ։ Նոսեք, ես չեմ հասկանում, դուք գիտեք, Ռուսաստանի Դաշնությունում 3 միլիոնից ավել հայ է բնակվում, հա, իրենք ամաչում են, որ մենք ունենք նման քաղաքական ղեկավարություն մեր հայրենիքում, մեր էթնիկ հայրենիքում, որոնք նմանատիպ ոչ հեռատես, չեմ ուզում ավել բառեր օգտագործեմ եթերով,
նախ այդ չենել ընդունի, ես համոզված եմ, ուղղակի շողոքորթելու, հաճոյանալու, ինչ-որ ձեռք բերած տերերի առջև, անկախ նրանից ինչ որոշում կընդունի սահմանադրական, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան, ես չգիտեմ, թե ղեկավար կա այդ սահմանադրական դատարանը, թե չէ, ինձ հետաքրքիր էլ չի, ղեկավար երևի չկա, որ այդ ձևի կա ազգային ժողովի ընտրված սահմանադրական դատարանի դատավորն ենք, նախագահ ունենք, ուրեմն ժամանակ առ ժամանակ երևի իրենց ուղեղը թողնում են ինչ-որ առանձնասենյակներում, նոր են գնում այդ նիստերի դահլիճ, ինչ-որ որոշում կայացնելու։ Մի թեթև օրինակ բերեմ, Բտավոյ, հա, ես տկար եմ, գալիս են իմ վրա կռիվ անելու, ես իմ հարևանին, որը ինձանից շատ անգամ հզոր է, խնդրում եմ ինձ պաշտպանի, իմ հարևանը վերցնում է իր հա, իրեն պատկանող որոշ խմբավորումների, բերում է իմ տունը, շրջապակում է, որպեսի ինձ պաշտպանի, ես իմ պատուհանս բացում եմ ու հայհոյում եմ այդ իմ հարևանին, թե ինչի է իմ այդ հակառակորդների նկատմամբ ուշ կիրառում, կամ թող մտնեն, թող գան, ես հույսս կդնեմ ասու վրա, դատարանի վրա եւ այլն։ Ուղղակի չեմ կարողանում տեղավորվել։ Պարոն Մարտյան, ոչ մեկը չի կարողանում տեղավորվել։ Այս ինչ են անում։ Եթե դուք ուզում եք, այ բալամ, եթե դուք ուզում եք, որ այս երկիրը, որը 70 տարվա ընթացքում է միայն 800 տարի շարունակ չունենալով իրեն պետականությունը, ուզում եք, որպեսզի այս երկիրը նորից սկսի ծաղկել, աճել, պետք է նորից ընտրի իր նախկին կուրսը, որը եղել է 70 տարվա ընթացքում, որ ստեղծվել է Հայաստանի նորից հանրապետություն, որ այս ամբողջ շենքերը, գիտելիքները, որը մենք հիմա ունենք, ի շնորհիվ սովետական միությանն է եղել, ի շնորհիվ Ռուսաստանի Դաշնությանն է եղել։ Ու դուք հիմա նորից բռնում եք այն մարդկանց թաթիկը, ովքեր 15 թվականին, 1915 թվականին ձեզ դավաճանել էին, ովքեր 20 թվականին նույնպես վերանները սրբեցին, կաղնեցին մի կողմ, որպեսի թուրք սելջուկները ոչնչացնեն ազգիս, իսկ դուք հիմա բացում եք ռեյսեր Թուրքիայի, բացեք, առևտուրը ուրախանում եք, ես այն օրը սոցիալական ցանցերում նույնիսկ տեսել եմ մեկի, ասել կիրովականությունը, մի օգմի, ասում է, եթե չեղներ Ղարաբաղը, դուք միլիոնատեր կեղնեք։ Դա վշտո, ռեբյատա։ Պարոն Մարտյան, ինչպես են Հայաստանում հակառուսական տրամադրությունները, Հայաստանի Հանրապետությունում արկահակառուսական տրամադրությունները անդրադառնում Ռուսաստանի Դաշնությունում ապրող մեր հայրենակիցների վրա։ Շատ վատ, ասեմ ես։ Չնայած Ռուսաստանի բնակչությունը, ռուսը, միշտ հայերին ընդունել է որպես եղբայր, առանձնահատուկ։ Հա, բայց այս վերջի սահմանադրական դատարանի բանից հետո ես ունեմ իմ անձնական Telegram կանալը։ Այն օձիվները, որ գրում են, ասում են, դե եկեք մենք մեր զորքին հանենք, իրանք չեն ուզում մեզ, իրանք ուզում են մեր նախագահային ձերբակալեն, հանեք մեր զորքին, թող Հայաստանը մնա դեմ առ դեմ իր դարևոր թշնամու Թուրքիայի հետ։ Ինչ ենք մենք մեր երեխեքին, որ նա մեզ կողքի ճիշտ է, ռուսը եկել է մեր սահմանը պահում է, իր երեխեքին բերել է մեր սահմանը պահում է, մենք դնում ենք ռուսի նախագահին կալանավորելու մասին մեմորանդում ենք ստորագրում, ստիտ իպազոր։ Ես համոզված եմ, որ այդ նման ղեկավարներին, յուրաքանչյուր ստրուկտուրայի ղեկավարին ձերբակալել է հարկավոր, դրանք արևմուտքի կողմից սնուցվող, Թուրքիայի կողմից սնուցվող ագենտներ են, ռեզիդենտներ են, համոզված եղեք։
Պարոն Մարտոյան, հակառուսական դրամադրություններ տարածող քաղաքական ուժերը, անհատները, հասարակական կազմակերպությունները, առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հետևյալ պատճառաբանությունն են բերում, որ Ռուսաստանի Դաշնությունը պետք է հապկին բերեր տեղակայել հայ-ադրբեջանական սահմանին առանց Հայաստանի Հանրապետության, անգամ առանց Հայաստանի Հանրապետության հապկին դիմելու, պետք է գար եւ թույլ չտար, օրինակ, որպես ադրբեջանական զինված ուժերը տեղակայվեին Գեղարքունիքում, Շորժայում, Սև լճում, Իշխանասարում, արդեն մի քանի օր արդեն տեղ համայնքում, ըստ էության նման պատճառաբանություններ են բերում, որ Ռուսաստանի Դաշնությունը պարտավոր էր առանց անգամ նրանց դիմելու այդ խնդիրները լուծել։ Գիտեք, ես պրոստը բաներ կա, որ քաղաքական դաշտը, երևի Հայաստանի քաղաքական դաշտը չի ուզում ցուցադրի, թե ինչ է կատարվել։ Դուք տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանի Հանրապետության երկու հանրապետությունների ղեկավարությունը իրար հետ համատեղ գալով մի մտքի, որ Մինսկի համանախագահների խումբը իրեն արդեն իժիլ, հա, որոշել են երկուսով լուծեն Արցախի այսպես կոչված տարածքները, որը հետ վերադարձրեցին, քաղաքական ղեկավարությունը հետ վերադարձրեց այդ տարածքները, մեր երեխաների, 10,000 հոգի զոհված երեխաների արյունի հաշվին հետ վերադարձրեցին, շատ փակագծեր չեմ ուզում բացեմ, ես անձամբ եղել եմ Արցախյան պատերազմի ժամանակ, ես անձամբ տեսել եմ, թե ինչպես զորամասերում, որտեղ մի ամբողջ զորամասից մնացել էր 7 երեխա, 7 զինվոր, Պապալնյանը չկար Հայաստանից։ Ես անձամբ եղել եմ, ականատես եմ եղել, երբ դուս եկա Արցախի տարածքից, մտա Գորիսի տարածք, հրամանատարը գեներալ-մայոր Կոմիտասը, 1600 թե 1500 հոգի Պապայևոմ ամեն տեսակի զինատեսակներով զինված մեր զորքը կաղնած, երբ հարցրեցի, եղբայր, ինչի՞ չեք մտնում, պատասխանը եղավ, գնանք ում կողքը կաղնենք, պետք է հրաման ունենանք, որ գնանք կաղնենք։ Ես անձամբ ականատես եմ եղել, երբ պատերազմի ժամանակ Արցախի տարածքից, ոչ թե Արցախի տարածք էին գնում զինատեսակներ, այլ Արցախի տարածքից դուս էին հանվում զինատեսակներ։ Ինչի մասն է դա։ Ես անձամբ դիմել եմ Հայաստանի քաղաքական ղեկավարությանը խնդրանքով, որպեսզի իմ զորքը գա այստեղ օգնության։ Պատերազմի ժամանակ քաղաքական ղեկավարությունը Հայաստանի ընդունում է օրենք, որ իրավունք չունեն այլ երկրի վարձկանները Հայաստանում կռվել։ Եղբայր, մենք ձեզ համար, դուք ում համար։ Արցախի հետ կապված եւս մեղադրում են Ռուսաստանի Դաշնության կողմից տեղակայված ռուս խաղաղապահ զորախմբին, նշելով, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրում Ռուսաստանի Դաշնության ռուս խաղաղապահ զորախումբներ պատասխանատվություն կրում Լաչինի միջանցքի անխափան երթևեկության համար։ Հիմա ըստ էության արդեն տևական ժամանակի ամիսները, ինչ Արցախը շրջափակված է, արդեն 113 օր է, որ ինչ Արցախը շրջափակված է, եւ բացառապես ռուս խաղաղապահ զորախմբի միջնորդությամբ է, որ ծանր հիվանդներն են կարողանում տեղափոխվել, հա, կարմիր խաչի միջոցով, հա, բայց ընդհանուր առմամբ, հա, 120,000 հայ, որոնց մեջ կան ծերեր, մանուկներ, հա, հիվանդներ, ամենատարբեր հիվանդություններով գտնվում են ակնհայտ շրջափակման մեջ, հա։ Միգուցե իմ կարծիքը ճուր կարծիք է, բայց եթե անդրադառնում ենք այդ հարցին, ես կխնդրեի դուք ինձ հուշեիք, քանի անգամ է Հայաստանի Հանրապետության քաղաքական ղեկավարությունը գնալով Մոսկվա հարց բարձրացրել, հա, կոնկրետ Լաչինի միջանցքի բացման, կոնկրետ 2 տարի է արդեն մոտավորապես մեր գերիների հետ վերադարձման, այս մոռացել եք արդեն, այս մոռացել եք, որ գոռում էիք մեր տղաները թող մի ամիս էլ համբերեն, բոլորին հետ ենք բերելու, այս ոնց որ մեր հիշողությունը մի քիչ ամնեզիայի է նմանվում,
Եթե դուք չեք ցանկանում, որ ձեզ կերակրեն, չէ՞, հիմա եթե մինչև երեխեն լատ չգնի, մայրը չի կերակրի։ Եթե դուք չեք ցանկանում, որ այդ միջանցքը բացվի, ելով պետք է ցանկանա։ Էս ոնց որ շատ հանգիստ, չեք զգում, որ Հայաստանի ղեկավարությունը շատ հանգիստ է ընդունում այդ։ Կարող է մի երկու անգամ ինչ որ դատարաններ դիմեն, չգիտեմ ինչ, եթե դե պարզա պետք է մի բան անեն, թե ժողովուրդ կասեն, «Վաբշե եք դուք այն բանից»։ Այն որ իրանք չեն ամաչում, երբ որ իրանք անվանում են այդ բանից։ Հա, Թուրքիան ասում, ասում մենք չենք ամաչում։ Մի ամաչեք, ռադիո։ Ես ոչ մի ազգության դեմ ողոք չունեմ։ Բայց գիտեք ինչ, երբ որ ծիծեռնակաբերդում շուրջ պար են բռնում ապրիլի 24-ին, իմ մոտ արդեն ուղեղիս մեջ իմպուլսներ ա գալիս, որ ինձ թվում ա, որ հերքելու են, հա, ցեղասպանությունը։ Եթե մի պետություն հերքում ա իրա ցեղասպանությունը, իրա ֆիզիկական ոչնչացումը, նաև կընդունի այն, որ իր ցեղատեսակին, եթե դրել են զնդանի մեջ, դա նորմալ երևույթ է։ Հասարակ մի բան, ոնց որ իմ աղբորս դատապարտած ըղնեն իմ թշնամիները մի տեղ, ես էլ հանգիստ գնամ գամ ու չմտածեմ, թե իրա հետ ինչ ա եղնելու։ Ես չգիտեմ, թե իմ ազգս երբ սենց դարավ։ Երևի սկսել ա այն պահից, երբ որ չքավորությունն ա եղել ու ամենքը մտածել ա, թե ոնց մի կտոր հաց աշխատեմ։ Բայց յուրաքանչյուրիս սրտի մեջ, հոգու գլխի մեջ պետք ա եղնի մի բան։ Եթե մենք չունենանք հող, եթե մենք չունենանք տարածք, որի անունակ եղնի Հայաստան, մենք չենք ունենա նաև իրավունք ունենալու ընտանիք, ինքնորոշում, հա՞։ Պարոն Մարտոյան, դուք տեսնում եք այսօր քաղաքական դաշտում, հայաստանյաններ քաղաքական դաշտում մեկին, ով իզորու է ազգին սթափեցնել։ Տեսնում եմ։ Ով է դա։ 2,5 միլիոն հայ։ Մինչև ազգը, հիշեք, մինչև ազգը չկաղնի, ում վրա եք հույսները դրել։ Ազգը, պարոն Մարտոյան, ազգը հիասթափված։ Դուք արդեն հիասթափված եք նրանից։ Տեսնում եք, որ անհատների վրա չի կարելի հույս դնել։ Էլի սպասում եք, ինչ որ օթերից պետքա մեկը գա, կաղնի, չի գա կաղնի, որովհետև քաղաքական ղեկավարությունը այնքան է ուժեղ, որ 3 անգամ ավելացրել է իր ներքին զորքերի քանակության թիվը։ Իսկ ընդդիմություն Հայաստանում տեսնում եք, պարոն Մարտոյան։ Չէ։ Եթե ընդդիմություն դեռներ, հիմա վաղուց մի գոնե մի 2 անգամ արդեն փոխված կլինեին ղեկավար կազմը, կամ գոնե ի նկատի հաշվի կառնվեր, հա, ընդդիմության ձայնը, մյուս։ Ես չգիտեմ, ինչի հետ կարելի ամենը։ Իսկ բացառում եք, որ ընդդիմությունը եւ իշխանությունը փոխշահավետ, այսպես համագործակցությամբ կարողանում են ձևական, հա, հասարակության համար չակերտավոր ընդդիմություն խաղալ, բայց իրականում ամեն մեկը իր նպատակները հետապնդել։ Բացառում եք այս սցենարը։ Եթե դու քո ասածին պատասխանեցիր, ցավը տանը։ Չկա ընդդիմություն, եթե ընդդիմություն լիներ, ապա ես կտեսնեի ռեզուլտատ։ Բայց երբ դուս է գալիս 100 հազարանոց մի հատ ուժ, ու այդ 100 հազարանոց ուժին գալիս են, ասում են, դե գնանք տները, նորից կհավաքվենք, ես ոչ թե ինչ-որ մի առաջարկություն կամ պայքարի կամ բան, ձեզ ձեռք է տալիս, ապրեք այտենց, ես այտենց չէի ապրի։ Այտենց չէի ապրի, դրա համար էլ 14 թվականին հելակաղանեցի ու ղեկավարեցի Ղրիմյան գարուն շարժումը, որովհետև չի կարելի կզած ապրել, չի կարելի, ով քեզ մորթել է անվանել հարազատ բարեկամ, չի կարելի, դու կարող ես ներել, բայց չի կարելի մոռանալ, չի կարելի, երբ հենա քո երեխեքը իր մոտ բանտերում են, դու գնաս իր հետ գրկախառնվես,
Չի կարելի ասել քո թշնամուն, որ հրավիրում ենք ձեզ մուղամ լսելու, հիմա իրենք են ձեզ հրավիրում արդեն մուղամ լսելու. Պարոն Մարտոյան, ամփոփելով մեր զրույցը անդրադառնանք հայ-ռուսական հարաբերություններին և ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, այո, հայ-ռուսական հարաբերությունները այսօր ապրում են երևի իրենց ամբողջ պատմության ընթացքում այսքան ծանր, այսքան բարդ խառնիճահանց իրավիճակ չի եղել, ինչպիսին որ այսօր է, և մենք տեսնում ենք, որ անգամ այն ուժերը, ովքեր որ ժամանակին հայ-ռուսական հարաբերությունների համար գոնե հրապարակային, հա, պայքարում էին, այդ ուժերն էր կարծես յուրաքանչյուրը ինչ որ սեղանի տակ է մտել կամ գալիս է հայտարարությամբ, ընդհանրապես կծկտուր հայտարարություններով է հանդես գալիս. Ես կուզենամ անդրադառնանք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ միությանը, որի համահիմնադիրներից մեկն էլ դուք եք, պարոն Մարտոյան. Ինչ ծրագրեր, նոր ծրագրեր ունեք, հա, գիտեմ, որ հանդիպում եք ունեցել նաև համահիմնադիր գործկոմի անդամ Հայկ Բաբուխանյանի հետ, ինչ ասելիք ունի, հա, ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժումը և առաջիկայում ինչ սպասենք? Հանդիպել եմ Հայկ Բաբուխանյանի հետ, թարմացրել ենք մեր բոլոր թեզերը, ակտիվացրել ենք, խնդրում եմ, որպեսի ում աշխարհ հայացքները համընկնում է իմ աշխարհ հայացքի հետ, մոտենան Հայկ Բաբուխանյանին մեր շտաբը, անդամագրվեն, որպեսի մենք ռեալ իմանանք մեր կարույցի մեջ ռեալ քանի հոգի ունենք, որպեսի կարողանանք մեր ասածը, մեր ուժը ցուցաբերենք։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մարտոյան, հետաքրքիր ես և բազմավեկտոր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ հրավերքի համար, ես միայն իմ ազգիս մաղթում եմ, ցանկանում եմ, որպեսի ուշքի գանք ու ոչ միայն ստամոքսի մասին մտածենք, այլ մտածենք մեր երեխաների, մեր թոռների, մեր ապագայի մասին, որպեսի անցնելով մի 100-200 տարի, չասեն, բայ, այնտեղ մարդ չկար, որ կաղներ չթողար, կան մարդիկ, 2,500,000, ուղղակի ընենց են գիպնոզացրել, որ այսքան ժողովուրդը չգիտի ինչ անի, ում հավատա, իսկ դա նշանակում է, ես մի լավ խոսք ունեմ, եթե մի երևույթը ես չեմ հասկանում, դա չի նշանակում, որ ես եմ բութ, դա նշանակում է, որ երևույթը ինչ-որ մի տեղ ճիշտ չի, ինչ-որ մի տեղ էլյուզիա է գնում, ֆոկուս է գնում, այդ ֆոկուսը բերեցին մեր ազգի գլխին, երբ որ ներկա քաղաքական ուժը եկավ իշխանության։